Երևանը, Բաքուն եւ ըստեղության նաեւ Մոսկվան համարում են, որ հարցը կարգավորված է դարձյալ հազարավոր ճակետների մեջ, աշխարում կան տերություններ, որոնք ելնելով իրենց ազգային պետական շահերից ոչ այս տարի, ոչ էլ հաջորդ տարիներին, ըստ երևույթին չեն կամենա հրաժարվել Արցախյան հարցի արձարծումից տարածաշրջանում իրենց աշխարհակահաղական նպատակներին հասնելու համար։ Ուստի որչափ էլ Նիկոլ Փաշինյանն եւ իր կառավարությունը ասեն, որ Արցախի հարցն այլևս գոյություն չունի, պարբերաբար տարբեր արևմտյան հարթակներում լինելու է հատկապես Ալիևի հետ հարաբերություններում անդրադարձ